Ավանում բացված պուրակը տարբերվում է մյուսներից, ջրվեժ ունի և աշխատող յուրահատուկ ժամացույց։ Սա նոր մշակույթ է Երևանում։ Բարեկարգ պուրակ ունենալը իսկական տոն է ավանցիների համար։ Առայժմ այստեղ դեկորատիվ եղևնիներ և գնդաձև ակացիաներ են տնկվել, բայց առաջիկայում ծառատեսակների պակաս չի լինի։ Լայնատերև ծառերել ենք դնելու, սոսիներ հիմնականում, իսկ եզրերում լացող ուռեններ։ Պուրակի առաջին այցելուների թվում քաղաքապետ Տարոն Մարգարյանն է։ Նա գոհունակությամբ է նշում, որ պուրակը համապատասխանում է բնակիչների պահանջներին։ Այստեղ ստեղծված են կարճատև հանգիստ անցկացնելու հարմարավետ պայմաններ։ Համոզված եմ, որ այս այգին կլինի թե ավանի բնակիչների, թե նորնորքի բնակիչների սիրելի վայրը։ Նախկինում այստեղ անխնամ տարածք էր։ Մի շարք անհատներ և կազմակերպություններ ցանկացել են կառուցապատում իրականացնել, սակայն քաղաքապետարանը որոշել է նման տարածքները տրամադրել բնակիչներին։ Առաջիկա տարիներին Երևանի վարչական շրջաններում նոր պուրակներ կհիմնվեն։ Լուիզա Սուքեսյան, Միլենա Պողոսովա, ժամը լրատվական։